Պետքին Հակոբյան այսօր հերթական միջոցառումը կայացավ, հա, իաջակցություն Ռուսաստանի, ինչ կասեք տպավորությունների մասին։ Որովհետև հանկարծակի տեսանք, որ Ֆրանսիայի հրապարակում այսօր այսպես կոչված ծռերեն, բևեռեն, ինչ են, չգիտեմ, բղծեցին մեր Արցախի դրոշը։ Ես հարց ունեմ բոլոր իրավաբաններին։ Այդ որ ինչ որ մեկը մուրճով պտտվում էր Հայաստանով մեկ, եւ այդ մուրճը ցուցադրում էր, ես ուզում հասկանամ, այդ մուրճը այդ մեր Արցախի դրոշը բղծածների գլխինկիշտի, թե ոչ։ Թե հայուհիները ստիպված են լինելու իրենց տան գրտնակներով մանգան փողոցում, որպեսի կարողանան մեր արժանապատվության, մեր ինքնության, մեր պետականության դրոշը, ով ուզենա բղծել, դրա գլխին տալ։ Ու ես ուզում եմ հասկանամ, եթե իմ ձեռքը լինի գրտնակ, ու ես, ով որ բղծում է իմ հայրենիքի դրոշը, իսկ իմ հայրենիքը և Հայաստանի Հանրապետությունն է, և Արցախի Հանրապետությունն է, եթե ես գրտնակով դրա գլխին խփեմ, ինձ դրա համար դատ է հասնում, թե ոչ։ Եվ երկրորդ հարց, այդ ինչպես է պատահում, ես ինչքան անցել եմ Ֆրանսիայի հրապարակով, մշտապես ընդեղ մի քանի ոստիկանական մեքենա է կանգնած, այդ ինչպես է ստացվել, որ նրանք կարողացել են մոտենալ բարձրության վրա, այդ մի քանի ներկերով այսպես ներկում պղծում են, ինչ են անում, ով է իրանց թույլ տվել, ով։ Բայց քանի որ այսօր հիմա այստեղ մենք հավաքվեցինք, շատ մեծ խորհուրդ ունեցող տեղ, շատ մեծ, եւ մեր մեծերը, մեր ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանը, երբ որ այս համալիրը իր մտքի մեջ հղիացավ, ունիկալ համալիր է ամեն ինչով, որովհետև բացի պատվանդանից, որ դուք դրսից նայում եք, կարծես թե մի հզոր ուժեղ բան է և ներսում ոչինչ չկա, բայց ներսում հենց հայկական երահարկ գմբեթաձև եկեղեցի է, ամբողջ իր մանրամասներով այդպես է արված։ Այսինքն դուք պատկերացնում եք սովետական ցենզուրայի օրոք մեր ճարտարապետները ինչպես կարողացան այս հուշակոթողը կառուցել։ Ի դեպ, մայր Հայաստանի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել, որը որ Արա Հարությունյանի գործն է։ Ես հարց եմ տալիս բոլորիդ, նամանավանդ հայուհիներին, նայեք մայր Հայաստանին, մայր Հայաստանի վրա զարդեր կան, թե թուր է ձեռքը։ Սա է ամենակարևոր խորհուրդը, որը որ թե քանդակագործը, թե ճարտարապետը դրել են այս հուշահամալիրի մեջ։ Մայր Հայաստանը նայեմ է դեպի Արարատ լեռ, դեպի Թուրքիա, մենք ազատելու գործ ունենք անելու։ Բացի այդ, ուղղահայաց, խիստ դեմքով, դեռ հեթանոսական ժամանակների մեր Աստվածուի Անահիտը, խառնվելով ձեռքը հորիզոնական վիճակով պահած թուրը, դարձել է, երբ որ դու նայում ես հեռվից, խաչ է, խաչ, խաչը, որ կանգնած է թուրք զավթիչների, ֆաշիստների դիմաց։ Եվ այսօրվա դրությամբ ամբողջ աշխարհը դարձյալ ատամները սրել է սովետական նախկին բոլոր հանրապետություններում և Ռուսաստանը հատկապես դրանց դեմ, որովհետև իրենք այն ժամանակվանից վառված են, և այս հուշահամալիրը վկա, որ իրենք ջախջախվել են, և Թամանյան դիվիզիան քոչ արի ապարել Բեռլինում, և ևս մեկ բան ուզում եմ ասեմ, քանի որ քրիստոնյա խորհուրդը մեջը կա, մեզ որ ասում են պետք է տանկերը հալացնել, զարդեր սարքել, ուրեմն 10 պատվիրաններից 6-րդը ասում է մի սպանիր, բայց երբ որ դեռ կաթողիկոս չէր, այլ արքեպիսկոպոս էր Գևորգ Չորեքչյանը, նա իջնենք 10-րդ պատվիրանը, որտեղ ասում է մի ցանկացիր ուրիշի տունը, ուրիշի կնոջը և այլն, մեր թշնամին մեր տունն էր ուզում, մեր երեխաներին տանում էին կոնցլագերներ, մեր կանանց տանում էին կոնցլագերներ, և դրանից ելնելով մենք իրավունք ունենք սպանել, և դրա համար Չորեքչյանը հավաքեց ամբողջ աշխարհով մեկ, Արգենտինայից մինչև Բեյրութ, մինչև Եգիպտոս, ամենուր փող հավաքվեց, և այդ հատուկ դիմել էին Ստալինին հատուկ խնդրանքով, որպեսի հատուկ շոտ բացվեր, և այդ շոտի վրա ահռելի գումարներ հավաքվեց, որից ստեղծվեց տանկային դիվիզիան, որը որ հենց Սասունցի Դավիթ էր կոչում, և ամենակարևոր խորհուրդը Պանագիա է կոչում հուներեն, դա այն աստվածածնի
խորհրդավոր, շատ արժեքավոր, ոչ միայն նրա համար, որ դա ոսկի է, եւ թանկարժեք ադամանդե քարերով էին զարդարված աստվածածնի կերպարը, այլ իր սակրալ խորհրդով նույնիսկ ինքը առաջի մուծում արեց, թե Էջմիածնի գումարներից, թե այդ իրավրայի աստվածածնի պատկերը դրեց, որպեսի գումար դարձնելով տանկային դիվիզիա ստեղծեն եւ ուղարկեն ֆաշիզմին ջարդելու, եւ սա պետքա դառնա բոլոր Եհովայի վկաներ եւ այլոց համար, օրինակ, որ հայը թշնամիներով շրջապատված պետք է զենք ունենա, պետք է ուժ ունենա, եւ մայր Հայաստանի թուրը դրան վկա է։